Այսօր որոշել ենք նկարել նորմալ ա, նորմալ չի, սննդի խորհրդատու Արևիկի հետ։ Պատրաստ ես։ Այո։ Գնացինք։ Նորմալ ա նիհարել, բայց միշտ հոգնած գալ։ Չէ, նորմալ չի։ Այդ խոսում է նրա մասին, որ օրգանիզմը բավարար քանակությամբ վիտամիններ ու սպիտակուց չի ստացել։ Շնորհակալ ենք։ Նորմալ ա, որ քաշը դանդաղ ա իջնում, բայց իրենց լավ են զգում։ Հա, նորմալ ա։ Այդ խոսում է, որ այն ինչ որ օրգանիզմին անհրաժեշտ է, հասցրել եք տալ եւ քաշը առողջ ձևով իջնում է։ Նորմալ ա օրը 3-ից 4 հավասարակշռված սնունդ ուտելը։ Այսինքն օրը 3-4 անգամ ուտել էլի։ Այո, նորմալ ա, բայց պայմանավորված է ուտելու հաճախականությունը նրանից, թե մարդը երբ արթնացել եւ երբ ա քնել։ Լավ։ Ամեն օր կշռվել եւ նյարդայնանալ, քանի որ չեն տեսնում այն արդյունքը, որը որ իրենք սպասում են։ Եթե դա ստրեսի է ենթարկում, չէ, նորմալ չի։ Քունը կարգավորել քաշի համար։ Այո, նորմալ ա, նույնիսկ պետք ա։ Դա քաղցրից ամբողջությամբ հրաժարվել։ Չէ, նորմալ չի։ Լավ։ Մի օր շատ ուտել, հետո սկսել դրա տեղը հանել։ Նորմալ չի, որովհետև հակառակ դեպքում լինելու է քաշի ավելացում հաջորդ օրերին։ Թե ուզում եք նիհարել, բայց չգիտեք ինչպես, փորձել եք բազում դիետաներ եւ կրկին ետ է վերադարձել ձեր քաշը, մեր սննդի խորհրդատու Արևիկը կօգնի ձեզ։ Սիրով։ Հետևեք իր էջին եւ գրեք անձնական նամակ։